Հրապարակ թերթի տեղեկություններով 3+3+2 ֆորմատով բանակցություններ են սկսվել ռուսական կողմից 3 ներկայացուցչի, Վոլկովի, Լենցովի անվտանգության ծառայության ներկայացուցչի եւ ադրբեջանցի 2 պաշտոնյայի մասնակցությամբ։ Հայկական կողմը բացակայում է, արցախյան որոշ աղբյուրներ պնդում են, որ Լենցովը ժամանակավոր է եկել, այսպես ասած աջակցելու։ Եթե իրավիճակը կարգավորվի, կարող է վերադառնալ Մոսկվա։ Բանակցությունների ընթացքում ռուսական կողմը փորձելու է հասնել նրան, որ ադրբեջանցիները հեռացնեն անցակետը եւ միայն ռենտգեն սկաններ սարքեր տեղադրվեն, այսինքն ռուս խաղապահների անմիջական հսկողության ներքո ստուգվեն Արցախ մտնող բեռնատար մեքենաները, իսկ ադրբեջանական կողմը գործընթացին առցանց հետևի։ Գրում է թերթը։ Փաստերթի տեղեկություններով Նիկոլ Փաշինյանի բացահայտ ուղղորդմամբ եւ համակարգմամբ Արցախում քաղաքական նոր խմբավորումներ են ձևավորվում։ Մի խումբ իդեմը Սամվել Բաբայանի փորձում է փողոցը վերցնել։ Վերջինս համառորեն մտադրություն ունի փողոցի միջոցով հանրային ճշմարտ տակ Արայիկ Հարությունյանին պարտադրել իրեն պետնախարարի պաշտոնում նշանակել։ Սակայն թերթի տեղեկություններով իրականում այստեղ պարտադրանքի թեմա չկա եւ խոսքը նախապես պլանավորված սցենարի մասին է, որը մշակել է Բաբայանը։ Մյուս թևը գլխավորում են Արցախի նախագահային կից հակաճգնաժամային շտաբում հայտնված սորոսական ակտիվիստ Փաշինյանի վերահսկողության տակ գտնվող Տիգրան Պետրոսյանն ու Հադրութի նախին քաղաքապետ Վահան Սավադյանը։ Թերթի տեղեկությունները Պետրոսյանը եւ Սավադյանը թիմային առումով ոչ պաշտոնապես փաստացի աշխատում են գործող պետնախարար Գուրգեն Ներսիսյանի եւ այս պահին դեռևս տվերում գտնվող, բայց քաղաքական կուլիսներում շատ ակտիվ գործող Մասիս Մայլյանի հետ նույն դաշտում։ Գրում է թերթը։ Հրապարակ թերթը գրում է Նիկոլ Փաշինյանը, թե պետ անցած շաբաթ կուսակցական ակտիվի հետ հանդիպման ժամանակ ազդարարել էր Երևանի ավական ընտրությունների քարոզարշավի մեկնարկը, հորդորելով փոխանցել կուսակից ընկերներին, որ բոլորը պարտավոր են աշխատել քաղաքապետի թեկնածու Տիգրան Ավինյանի հաղթանակի համար, սակայն իշխանական աղբյուրներն ասում են, որ ԿՊԱ-ական падգամավոր Խաչատուր Սուքիասյանը տակից աշխատում է Ավինյանի դեմ, ավելին անգամ սեփական թեկնածուն է ունենալու։ Ի դեպ Սուքիասյանն անգամ խնամու Գագիկ Ծառուկյանի ռեսուրսը չի կարող տնորինել, այստեղ Ավինյանի համար են աշխատելու, անկախ նրանից Սուքիասյանն ում կպաշտպանի, իսկ ԲՀԿ-ն կարծես հրաժարվել է սեփական թեկնածու ունենալուց։ Գրում է թերթը։ Ժողովուրդ օրաթերթը գրում է քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը հունիսին քաղաքական երկրորդ ժողովը կանցկացնի Դիլիջանում։ Նիստը վարելու է Նիկոլ Փաշինյանը, կուսակցության քաղաքական ժողովին մասնակցելու են կառավարության անդամները, նախարարներ, փոխվարչապետներ, ազգային ժողովի նախագահ, նրա տեղակալները, հանձնաժողովի նախագահները, տարածքային կազմակերպությունների ղեկավարներ եւ համայնքի ղեկավարներ, ինչպես նաեւ հրավիրյալ անձինք, որոնց կորոշի վարչությունը։ Գրում է թերթը։